Դեկտեմբերի 9-ը այս սուհետ սահմանվելու է ցեղասպանությունների հիշատակի եւ կանխարգելման օր։ Իսկ օտարերկրային քաղաքացիները, որոնք նշանակալի ավանդ են ներդրել հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման, ցեղասպանությունների դատապարտման եւ կանխարգելման, ինչպես նաեւ ժխտողականության դեմ պայքարում, կպարգևատրվեն Մխիթար Գոշ մեդալով։ Խորհրդարանականներն առաջին ընթերցմամբ գրեթե միաձայն ընդունեցին փոփոխությունները, սակայն միակամություն չդրսևորվեց մի խումբ падգամավորների հեղինակած նախագծի քվեարկության ժամանակ, որով արժեմ ստեղծվում է բյուջետային գրասենյակ։ Ափսոսանք եմ այդտուն, որ այդպես էլ մեր միշակ գործընկերներ խորամուխ չեղան նախագծի էության մեջ եւ չկարողացան բացահայտել, որ սա հնարավորություն է տալու առաջին հերթին խորհրդարանական ընդդիմությանը պատշաճ տեղեկատվությամբ իրականացնելու սահմանադրությամբ իրենց վերապահված լիազորությունները։ Օրենսդրական նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունվեց, կողմ արտահայտվեց 88 падգամավոր, դեմ 20, 4-ը ձեռնպա։ Քվեարկությունից հետո խորհրդարանում քաղաքական ավելի շուտ տնտեսական կրքերը թեժացան, երբ շարունակվեց տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի 2015 թվականից ծրագրի դեռ նախորդին սկսած քննարկումը։ Ճկուն քայլերով մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ամեն օր տեսնում են, թե ինչպես են մթերային խանութներում, սուպերմարկետներում շատ նուրբ կերպով օրական 10-5-6 դրամ ավելանում առաջին կենս ապահովման մթերքների գները։ Պատգամավոր Նիկոլ Փաշինյանին հետաքրքրում էին մեր երկրի տնտեսությունում առկա ամենաշնորները, որի դեմ պայքարի մասին տարիներ շարունակ խոսում են, սակայն խնդիրները մնում են։ Բրնո քաղաքից հայ գործարար Արսեն Անունով Սերժ Սարգսյանին հարցնում էր, թե օրինակ ինչու է շաքարը Հայաստանում մեկ մարդ ներկրում, Սերժ Սարգսյանը պատասխանել էր. Բա ինչ ես ուզում, մի փոքր երկրում 10 հոգով շաքար ներկրել։ Շաքարավազի շուկայում դուք Ալեքս Գրիգ ընկերությունը նկատի ունեք, ապա մեր հաշվարկները ցույց են տալիս հետևյալը. Ալեքս Գրիգ ընկերությունը շաքարավազի հումք է ներմուծում Հայաստանի Հանրապետություն եւ տեղում գործարանում արտադրում է շաքարավազ։ Ձեր հայտարարությունները բացարձակապես իրականությանը չեն համապատասխանում եւ ես կարծում եմ դրանք անիմաստ են եւ անհեթեթ։ Հիմա ես ձեզ որտեղ նայում եմ, հասկանում եմ, որ ձեզ այդտեղ նշանակող մարդիկ ընդհանրապես անիմաստ են ու անհեթեթ։ Շնորհակալություն։ Նախ եւ առաջ ես ձեզ կոչ եմ անում, ուրեմն պահպանել էթիկայի կանոնները եւ լինել չափի մեջ առաջինը, եւ երկրորդ ես ձեզ կոչ եմ անում, ուրեմն խոսել տնտեսագիտության լեզվով, այլ ոչ թե պոպուլիստական հայտարարություններ կատարել։ Տեղից միջամտեց խորհրդարանի փոխոսնակ Հերմինե Նաղդալյանը, նա Փաշինյանին եւ Շաբայանին զսպվածության կոչ արեց։ Իսկ Դաշնակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանը Շաբոյանին հիշեցրեց, որ ազգային ժողովը ներկայացուցչական մարմին է եւ պատգամավորներն ազատ արտահայտվելու իրավունք ունեն։ Օրենքով դուք էլ լավ գիտեք, որ ձեր կարևոր խնդիրներից մեկը անձանց խմբի բացահայտումն է, որպեսզի կարողանանք ապահովել պատշաճ մրցակցային միջավայրի գնահատում եւ անհրաժեշտ գործողություններ։ Հետեւաբար ձեզ սեփականատերերը միանշանակ հետաքրքրում են, եւ եթե կա ընկերություն, որը կամ անձ, որը մի քանի ընկերություններով սեփականատեր է էական ազդեցություն ունեցող, եւ այդ ընկերությունները նույն շուկայում են գտնվում, պարզ է, որ հակամրցակցային համաձայնությունը ըստ դեպքում շատ ավելի մեծ հավանականություն ունի դրսևորվելու։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Գաբրելյան, Երկիրն այսօր։